անգամ մարհավարի տոնը։ Որը մեր եկեղեցուի ծավալ տոներից երրորդն է, որ մեր եկեղեցին տոնում է տարվա ընթացքին։ Մեր Տեր-Եկրտիջ Հիսուս Քրիստոս, Եսայայից, Պետրոսի, Հովհանեսի, Հաբկոսի հետ միասին ուղղվեն թեփապորել գիշերային հսկումի և հաղորդի համար։ Տպավորիչ էր ուղևորների վերել դեպի լեռան կախարդը։ Քրիստոսի կատարած վերջին հայտարարությունների և դեպքերի տպավորությունների տակ երեք առաջարկներ քաղված իրենց մտքի խորքում մտածում էին Քրիստոսի կատարած հայտարարությունների մասին։ Իրենց վարդապետի մատնության, չարչարանքի և խաչելության մասին։ Այդ մասին մտածելն անգամ սարսափեցնում էր նրանց։ Նրանք չէին կարողանում հասկանալ, թայ որ ձեռքն է, որ պիտի հանդգներ, դիպչել Աստծո ծյալին։ Այդ ով է, որ պիտի համարձակվեր, դադավարտել, չարչարել և խաչել Աստծու որդուն։ Անհասկանալի է իրենց այդ բոլորը։ Նրանք իրենց մեջ խորում էին, թե մարդու որդի պիտի չարչարվեր, խաչ հանդեր և սպանդեր։ Ապա ինչ է իր առավելությունը, որ իրեն կտարբերել մարգարեներից և սովորական մարդկանցից։ նման խնդիրների մասին մտածելով չորս ուղևորները բարձրանում էին դեպի լեռան գագաթը։ Արդեն հուլիս ամսվա արևը խոնարհվում էր հորիզոնի վրա։ Ամառվա եղանակի պատը, ճանապարհի հոտությունը և ծանր մտածումներից թուլացած երեք առաքյալները հազիվ լեռան տակար ասած հար և մաքուր օդը նրանց վրա ծմրություն և ծանր քուն է բերում և նրանք թվում են հոր քնով։ միայն Քրիստոս է, որ ահարելով այդ բոլոր դժվարությունները մնաց արթուն և ավոտեց։ Հապոր լեռան վրայից երևացող գեղեցիկ տեսարանը չէր գրավում նրան, Քրիստոս մտավոր չէր առաքյալների համար։ Նա ավոտում էր առաքյալների հավատքի և հոգու զորացման համար։ Քրիստոս իր երեք աշակերտների հետ, իր հետ առած լեր էր բարձրացել, ցույց տալու նրանց մեկ անգամ ևս իր աստվածային առաքելությունը։ Սիրելի ավատացյալներ, ինչ պատահեց լեռան գագաթի աշակերտների աչքերի առջև։ Հանկարծ Հիսուսի կերպարանքը փոխվեց և պայծառակերպվեց նրա դեմը շողացող արևի պես, իսկ նրա ապուստները սպիտակ եղան ձյունի նման, որից հետո հայտնվեցին Մովսես և Էլիա մարգարեները Հիսուսի մոտ։ առաջարներ շփոթի և սարսափի մատնված իրենց տեսածից սկսեցին խոսել և Պետրոս առաքյալ դառնալով Հիսուսին այսպես ասաց. «Տեր, ինչ լավ էր, որ այստեղ եկանք. Եթե կուզես երեք տաղավարներ պատրաստեն, մեկը քեզի, մեկը Մովսեսին, իսկ մյուսը Էլիային»։ Հանկարծ մի լուսավոր անցած լեռան գագաթը և երկնքից Աստծու ձայնը լսվեց. «Դա իմ որդին, սիրելի, նրան լսեք»։ Աստված առաջին անգամ ժողովրդին այդվեց Սինա լեռան վրա, երբ Մովսեսին տվեց տասը պատվիրանները։ Հետո այդ մեղ Եղայան մարգարեին այս անգամ կարմե լեռան վրա։ Իսկ այս անգամ այդ մեծ ուղղակի ժողովրդի մեջ և ոչ թե անուղղակի օրենքի միջոցով, այլ ուղղակի ժողովրդի մեջ անձնապես։ Քրիստոս լերից իջնելով առաջնորդել իր աշակերտները դեպի կյանքի ճանապարհ, պարգևելով նրանց աստվածային այդության ավելի փառավոր փորձառություններ։ Վարդավարը հայ եկեղեցու հին տաղավարներից է և ամենից սիրված տոներից մեկը։ Վարդավար տոնի առիթով մեր ժողովուրդ անցյալը ունեցել են բազմաթիվ սովորություններ, որոնցից այսօր մնացել է երկուսը՝ աղավնի կրցնելը և իրար վրա ջուր սրսկելը։ Տարբեր կարծիքներ կա, որ Գրիգոր Լուսավորիչ հեթանոսական որդ տոնին միացրեց Վարդավա Քրիստոսի այլակերպության տոնը, որոշներ կարծում են, որ դա միացրեց աստղիկ չաստվածու տոնի է, որոշներն էլ կապում են նրան չրթեղեղին։ Բայց սելիներ
կարևոր չէ որ եթանոսական որ խմբի միացա, կարևորն այն է որ մենք հավատանք Քրիստոսին եւ հավատանք Քրիստոսի այլակերպության տոնին։ Մեր տիրոջ եւ կրկչի այլակերպության տոնը կամ հարթավարը այն տոնն է, որ յուրաքանչյուրիս որպես Քրիստոսի սիրո վարդապետության հետևողներ մեկ անգամ եւս կտա իր աստվածային պատկանը վերանորոգելու համար մեր ոգևոր կյանքը։ Ծաղկեցնելու եւ այլակերպելու համար հավատացյալների ոգեկան աշխարհը։